Շնորհակալություն, ավականո հարգելի գործընկերներ, հարգելի պարոն քաղաքապետ, նախագիծը վերաբերում է բովանդակային առումով 2024 թվականի մարտի 12-ին ընդունված սակագներից որոշակի խմբերի արտոնություններ տալուն կամ նրանց համար ավելի մատչելի փաթեթներ սահմաննելուն եւ նախագծի ընդման պարագայում այս իմ կողմից ներկայացվող տոկոսները կվերաբերվեն կոնկրետ մի քանի տոմսային փաթեթների, մասնավորապես ամսական տոմսային փաթեթին, երամսյակային տոմսային փաթեթին, տարեկան տոմսային փաթեթին եւ 10 ուղևորությունների տոմսային փաթեթին եւ նախագծով նախատեսվում է մասնավորապես ինչպես սահմանված այսօր կառավարության որոշմամբ մինչ այսօր է մինչև 7 տարեկան երեխաների համար անվճար որպեսի մատուցվի հանրային տրանսպորտի ծառայությունը, դպրոցականների համար 8-ից 18 կամ 17 տարեկան ներառյալ 20% ավելի մատչելի գնով ծառայությունը մատուցվի, ծնողազուրկ միակողմանի կամ երկկողմանի ծնողազուրկ դպրոցականներին նույն տարիքի անվճար, թոշակառուներին, որոնց 63 տարեկան արդեն լրացել է, 30%, ուսանողներին, որոնք ուսանում են Երևան քաղաքում անկախ նրանց հաշվառման վայրից, 15%, միակողմանի կամ երկկողմանի ծնողազուրկ ուսանողներին անվճար, հաշման դամունություն ունեցող անձանց առաջի կամ երկրորդ խմբի կամ նոր դասակարգման խորը կամ ծանր անվճար, պետական խնամքի գտնվող մանկատներում եւ ծերանոցներում գտնվող անձանց անվճար, նպաստառուներին, որոնք համապատասխան կարգավիճակ ունեն եւ որոշակի աջակցություն են ստանում պետությունից, ընդհանուր շորթական լեզվով ասած այսպես փարոսի շահառու են 20%, ուրեմն նախկին ԽՍՀՄ հերոսներ, սոցիալիստական աշխատանքի հերոսներ, Հայաստանի ազգային հերոսներ, մարտական խաչի առաջին եւ երկրորդ աստիճանի եւ Փարքի 3 աստիճանի շքանշաններով պարգեւատրված անձանց նույնպես անվճար ոնց որ գործող պայմաններում եւ բազմազավակ ընտանիքների ծնողներին բազմազավակ մեր որոշման իմաստով 4 եւ ավել երեխա ունեցող ծնողներին նույնպես անվճար։ Այս նախագիծը ուղղված է նաև գլխավորապես փոփոխվող սակագնի պայմաններում այն խմբերին, որոնք իրապես դրա կարիք ունեն կամ ունեն համապատասխան վաստակ Հայաստանի Հանրապետության առջև, որպեսզի իրենց տրամադրվի համապատասխան արտոնությունները։ Հետապնդում է այս նպատակը, այսինքն շատ քննարկումներ ա եղել, որ մեր կողմից ընդունված սակագները կարող են բերել թանկացման կոնկրետ անձանց տրանսպորտից օգտվելու շրջանակներում, մենք դա չենք էլ հերքել, նշել ենք նաև, որ իհարկե կլինեն անձինք, որոնց համար նաև էժանացման կարող է բերել, բայց այն անձանց, ովքեր ում համար կբերի թեկուզ աննշան թանկացման, բայց իրենց համար դա կարող է ծանր բեռ լինել, իրենց խնդիրը հասցեագրվում է այս փաթեթով։ Թերևս այսքանը, շնորհակալություն, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Շնորհակալություն, գրանցում հարցի համար։